گوچو گوچ میدار چی گنو ولی بریک نه گوچ میدار چی اینچ ورته غایب بسه اینچ ورا به می نیچه ی آرتا درمانه دا آرانتی تمایه یه سکارت می بیتار کیش تمایه یه ربی در ماست میکش می دادن که تو خوش شد لاف بریش هرتر کام خوشلو تانگوچون اونه تو میرم آیو սովորական բացումներից ուզում եմ իշնել մի քիչ ներքև մեր Արորյան։ Վերջապես չայացի հովելյանական տարի այս տարին և որևէ բան չարվեց։ Հիմա այս գիրքը, Աշոտ Ոսկանյանի այս գիրքը, կարելի է մեր երեսը պարզելու։ Ես չեմ ուտել, չեմ տեսել, և շատ ուրախ եմ, որովհետև իսկապես պիտի ուներ, որովհետև հիմա չայնց մասին ինքան են խոսում ու գրում, այս չարենց չկա մեջը։ Հիմա այս գիրքը ինձ հետաքրքրեց, Աշոտի ելույթ ինձ հեման շատ հետաքրքրական դեր, ուզում եմ ասել, ես զգացի մտքի աշխատանք, ոչ թե եղած փաստերով, այսպես, այնպես, քաղաքական, չգիտեմ, կոմունիստ, ակակոմունիստ, եվ այլն, այս բոլորից հարկավոր գտան Անդին հետ ամսագրյաննում, խորանալ, և ինձ թվում է, ես պիտի կարդամ, չգիտեմ, դժվարությամբ կկարդամ, շուտ կկարդամ, ինչ, բայց ինձ համասա շատ կարևոր գիրք է, գուցե ես էլ վիճեմ, գուցե ուշներն էլ վիճեն, բայց մոտեցում ինձ շատ լավ, շատ պետքական է թվում, շատ արժեքավոր է թվում։ Խորանալ, խորանալ չայնցի մեջ, չայնցի ստեղծագործության մեջ, չայնցի մտքի մեջ, այնպես որ ես ինձ թույլ եմ տալիս շնորհավորել, արժի շնորհավորել այս գիրքի տպագրությունը, ինչև կարդամ, հետո կխոսենք։ Մանանց սպասում եմ, պիտի ասել, որ շուտով սպասում ենք պարոն Ոսկանյանի ձերկուսման մեր գիտաժողովում, և կարծում նույնքան հետաքրքիր ներձեկությունը, ինչքան այսօր ելույթն էր և ենթարկվում այս տարի։ Ինչ է արվում Հոբելյանի արթիվ, չարենցին, դրամի ցանեցին, դրամի 1000 դրամանոցի վրայից հանում են, դնում են սևակին։ Դա ցույց է տալիս, որ այդ գավառի հաղթանակն է հեղափոխության նկատմամբ։ Ուզում եք քաղաքական համարեք, որ կարելի ասել քաղաքականություն, քաղաքականացնել, ուզում եք չէ։ Ասեմ, Սերյան Զաքարյան, Երևանի պետական համալսարան, Փիլիսոփայության ֆակուլտետ, փիլիսոփայության հոգեբանության։ Պիտի հիացմունքով նշեմ գրքի Լույս Աշխարհյալը և երկու խոսք ասեմ, նախ ամբողջությամբ չեմ հասցել կարդալ, ոչ միայն չեմ հասցել ամբողջությամբ կարդալ, այլ հատվածները դեռ չեմ կարողացել իրար միացնեմ, բայց ծանոթ լինելով պարոն Ոսկանյանին նաև մյուս աշխատություններին, ուզում երկու միտք ասել։ Առաջինը, պարոն Ոսկանյանը ասեց, որ ինքը փորձել է խուսափել սպեկուլյատիվ փիլիսոփայությունից, խոսքը գրքի մեթոդի մասին է, և հետևել ավելի շուտ այն սկզբունքին, թե ինչպես փիլիսոփայությունը գործադրել կոնկրետ առարկայի նյութի վերլուծության մեջ, իսկապես ճիշտ է, պարոն Ոսկանյանը սպեկուլյատիվ փիլիսոփայության լավագույն գիտակներից է, և իր մեջբերումները վկայում են այդ մասին, միևնույն ժամանակ նա նաև այդ սպեկուլյատիվ փիլիսոփայությունը կազմականդող փիլիսոփաների գիտակն է, իր վերջի փիլիսոփայական գիրքը հասկացման անխուսափելիությունը դրա մասին է վկայում, և այս մեթոդը կազմականդման մեթոդը նա օգտագործել է ոչ միայն Չարենցի ստեղծագործության այդ երկար հատև ճանապարհը կազմականդելու և վերակառուցելու, այլև Չարենցի մասին եղած պատկերացումները կազմականդելու։ Կարծում եմ, որ գրքի գրավիչ կողմը նաև այն է, որ ուրեմն այս կազմական ընթացքում մենք երկու
Ուրեմն եւ հեղինակի Աշխարհ Հայացքի որոնումների եւ Չարենցի ստեղծագործությունների այդ ճանապարհի քայլերի մասին հստակ պատկերացում ենք ունենում։ Մյուս կողմից շատ կարևոր է ինձ համար, հատկապես լավ ուզում եմ շեշտել, այստեղ էլ խոսք գնաց այդ մասին, այդ անցյալի ներգրավումը ներկայի կամ ավելի ճիշտ այդ դիսկուրսի ստեղծումը, եւ ուրեմն պարոն Ոսկանյանը անընդհատ շոշափում է այնպիսի թեմաներ, որ իսկապես ինձ համար էլ այսպես կոչված հեղափոխական բանաստեղծի ժառանգության մեջ այդ ազգային թեմատիկան, կարծես թե Չարենցը անընդհատ ուզում է հաղթահարել, բայց անընդհատ այդ թեման գալիս է եւ դարձիական դիսկուրս է։ Իսկ ու այս տեսանկյունից էլ ուրեմն շատ հետաքրքիր է, որովհետեւ պարոն Ոսկանյան հանգուցային նաեւ մտածողների եւ Չարենցի այս ստեղծագործությունները Աբովյանի ուրեմն պատմության քարոգներով դիպ ճանապարհի այդ ստեղծագործությունները վերլուծելու, ուրեմն կարծես թե այդ դիսկուրսը ակտուալացնում է, արդիական է դարձում, որտեղ իսկապես այսօր այդ հարցերը առաջ կանգնած են, այդ ուրեմն մեր մասին միֆական պատկերացումները հաղթահարելու եւ մեր հասարակությունը արդիականացնելու խնդրի առաջ են կանգնած։ Այս տեսանկյունից ինձ թվում է, որ գիրքը ասելիք, նոր ասելիք է բերում, դիսկուրսը ուրեմն ազգային թեմայով շաղախված, ուրեմն Չարենցյան մտորումներով, ուրեմն խորհրդացելու, մտածելու տեղիք է տալիս։ Շնորհակալություն, շնորհավորում ենք ուրեմն գրքի լուսնցայման համար։ Շնորհակալություն, ուրիշ։ Ունենք, լավ, գուցե սահմանափակվենք խոսակցությունները թողնելով այլ առիթի, եւ հիմա բոլորից սիրով հրավիրում ենք խոսակցությունը շարունակել արդեն ֆոյեում, ինչու ոչ։